բարի գալուստ Ինդոնեզիայի Rainbow Village, որը նշանակում է ծիածանի գյուղ։ Տեղացիները կառավարությունից եւ տեղի կազմակերպություններից ստացած գումարը օգտագործում են գյուղին նոր տեսք հաղորդելու համար։ Համայնքը շատ արագ դարձել է տեղական հուշահամալիր, գրավելով տեղացի եւ օտարերկրյա զբոսաշրջիկներին։ Գյուղացիներին նույնպես դուր է գալիս իրենց բնակավայրի նոր տեսքը։ Դա նրանց խրախուսում է տեղանքը մաքուր պահել։